pazarlık AK'ye. Bu farklı bir genel federasyonu kızlarından ve kim hatta asıl kez milyardı. Danyan yarası rakam mesela tezor. Bu parti arasındaki enerji yok. Ben daha sonra kez milyar tanıdık sanırım bu devletten yedik ile tehamber davranak san milyar diye ve son milyar diye böyle Türk Parti gerçekten çok karavana parti gelerek ekonomik anezeyle biliyorum. Benim kapıda şu an ara eksporti bir araçta. Peki ablar, Afaga razı ablarızda hep etkabine erkut zedi. Kan, havayla lazımdaki istiyatına çana parı var. Fizika kan verirler tevap okudu, zavallı, şart çelini, ürtenle logistikan, transporta, imet, hınavözler için zedim. Երկրորդ ուղին, որ տնտեսության ռեֆորմ պատանում աշխատանքի տեսանկյունից պետք է լինի այնպիսի ուղղակի նոր տրանսպորտային ուղիների որոշման ճանաչումը, որոնք որ կարող են թույլ տալ դրան հետևում։ Այսինքն օրինակ օբյեկտ ասած օրինակ Բերին Լարսին, եթե ամենակամ տեղ ինչ-որ կամակորություններ լինեն, ինչ-որ պատմություններ լինեն, որ քրուզվի կամ փակեն կամ ուստները կաշվարկվեցնեն կամ իր վրացները մի օրուստները ինչ-որ բաներ ստեղծեն խանգարում, ալտերնատիվ ճանապարհն է։ Դրա համար Վրաստանում, երբ որ վարշավպետը եղավ, խոսքը ունի Աբխազիայի նաև տարածքի օգտագործում անդրադարձի։ Երկրորդ տարբերակը ավելի Իրանը, Իրանի հետ հարաբերությունը, որ շատ ավակ հիմա ավելի լարվածվում են, եւ հիշում եք, որ Իրանի ղեկավարն է եղել Հայաստանում, չէ՞, մի քանի ամիս առաջ, եւ այդ խոսակցությունից մեկը նաև եղավ, որ Իրանը փորձեն դարձնել թափանցիկ, տարածքի երկիր Հայաստանի դերերի հանդեպ, որտեղ հիմա հայկական բարերը չեն կարող անդրադառնալ տրանսպորտային միջոցով հատել, դրանք պետք է տեղափոխեն իրանական տրանսպորտային միջոցների, պետք է տեղափոխվի տեղափոխի իրանական տրանսպորտային կամպանիան լեցնի, կամ այդ տանելը եւ այլն, եւ այդ լոգիստիկան էլ պիտի կարգավորվի։ Հետեւաբար ասենք թե Հայաստանը պիտի ինչեմ զարգացնում, եթե սա էլ է փաստաբանության լավագույն խնդիր է։ Եթե այսօր մենք փորձել ենք որ շուկայական դեսյան պայմաններում ով ինչ ուզի զարգացնի, ես դա մարդում սխալ, որովհետև դա կարող է մի քաոտիկ վիճակ ստեղծել, որ մեր հետո ենթակառուցվածքները տրանսպորտային մեզ ուղղակի չկարողանան ապահովել այդ հնարավորությունը։ Հետևաբար ուղղորդված այս մոդելները պատկերացնում են տնտեսության զարգացումը։ Հայաստանը որոշ դեպքերում ֆիզիկապես ֆիզիկական մեծ քանակի բեռների տեղափոխումից պետք է խուսափի, որտեղ այդպիսի արտադրությունները նաև պահանջում են այդքան էլ բերեր։ Այսինքն այդքան բերեր կամը դրանք բարդ խնդիրներ են դառնում, որոնք ոչ կարող են իրական խոչընդոտներ առաջացնել։ Եվ ճանապարհներից մեկը, որը որ ողջունել է կառավարությունը առաջացնում, այն է, որ ներմուծումը փոխանցել տեղական արտադրանքը։ Ներմուծման փոխանցումը տեղականը նշանակի, որ կարող են մինչև 40% ներմուծող ապրանքների ծավալը կրճատել ու շնորհել քիչ բեռներ բերել այդ տեղում արտադրենք, որովհետև այդ ապրանքները նաև տեղում են սպառվում, այսինքն դրանք տանելու կարիք չունի։ Օրինակ այսօր թշնամուսների միությունը ժողով էր արել ռուսական մասնագետների մասնակցությամբ, Հայաստանը այսօր թշնամուսով ապահովում ընդամենը 21%, 79%-ը մենք ներմուծում ենք, բայց մենք կարող ենք այդ թշնամուս ֆաբրիկաները զարգացնել, թշնամուսի արտադրությունը ավելացնել, եւ հետեւաբար այդքան տոննաներով գործել չգեր։ Երկրորդ աշխատատերը ստեղծել է ստեղծել եւ այսինքն նմանատիպ մոդելներով գնալը, եւ քանի որ դրանք երաշխավորված շուկան են, որ Հայաստանի գրավչությունը ինքն է դիշտամի սուտի կամ սովորական միսը, որը մենք էլի բավականին վերում ենք դրսից խոզինից կամ եւ այլն էլի վերենք ասենք թե կամ ենթադրենք թե գյուղացական, գյուղատեսական մթերքները, որը շատ բան են ներմուծում են տեղում, էլ ավելացնենք, ավելացնենք, տեսականին զարգացնենք, ու 5 միլիարդին հասնող ներմուծման մոտ կեսը կարելի ապահովել ներսում։ Այսինքն ինչքան հասկական, ասենք շրջակա պտույտ կարելի է կարել այդ տեսանկյունից։ Եվ ես մի քանի օրինակ ցուցանիշներ կարդամ, որոնք հետաքրքիր են մեր ներդրության վիճակն են արտահայտում, ասենք բացում իրեն։ Հայկական կոնյա գինու վերաբերյալ խոսում ենք, չէ՞, ասենք մի քիչ հետաքրքիր վիճակի։ Ուրեմն ռուսաստանի դաշնության կոնյակի ներմուծման ընդհանուր ծավալը կազմում է մոտավորապես 400 միլիոն դոլար։ Այսինքն Ռուսաստանը տարեկան մոտավորապես 400 միլիոն դոլարի կոնյակի օգտագործում։ Հիմա այդ 400 միլիոն դոլարի ծավալի մեջ առաջ հիմա մի քիչ վիճակը, որ ճգնաժամի հա Ռուսաստանի 14 միլիոն վերջերի նվազել, բայց հիմա մոտենում է մոտ 160 միլիոն դոլարն է Հայաստանը։ Մնացածը ապահովում է նրան ֆրանսիական ֆրանսական կոնյակի, ոչ թե Երևանի կոնյակի, այլ Ֆրանսիայից կոնյակի մատակարարը դեպի Ռուսաստան։ Ուրեմն, եւ այն հատվածը, որ ազատ է մնում,
Մոտավորապես ընդամենը կազմում է 25 միլիոն դոլար, որը վրացական, մոլդովական և այլ կոնյակներ են նրան։ Այսինքն կոնյակի շուկայում ինչքան դրան վեր կմնա մեզանից, այդ տեղ չունեն նրան։ Այսինքն ես ինչու եմ սա ասում, որ սա տնտեսագիտական մոտեցում է, որտեղ երբ որ մենք այսպես քոր-քոր կոպիտացածում են արտադրելու անդադար պայքարում են տանել ծախում, պիտի հասկանան, որ այդ վարչությունը, որից ենք ու չեն տալու 400 միլիոնը, որի մեջ մենք արդեն համարյա տեղ չունենք, ընդամենը 25 միլիոնը զարգանում տեղում, բայց դրա փոխարեն լինում շուկայի ֆորմատը։ Չի լինում շուկայի ֆորմատը։ Այո, այո, ուրիշ բան, դե դեմ Հիմա գինու շուկա, հիմա նայում ենք, եթե գինի շուկա, չէ, ինչ եմ սա ասում, որտեղ այսօր մեծ մասը ասում են Ռուսաստանը մեր շուկան միայն կամ Ռուսաստանը որևէ, իհարկե որոշ ոլորտներ, այո, բայց այդ մոտեցումը որ միշտ է ճիշտ, այսօր այդ նինը մտածելակերպը մի քիչ փոխ է։ Հիմա գինու շուկան Ռուսաստանի կազմում 1.1 միլիարդ դոլար, բայց այդ 1.1 միլիարդ դոլարի մեջ տեսեք, ընդհանուրը ինչ է կատարվում, Իտալիան բավարարում է 29%-ը, Ֆրանսիան 21%-ը, Հայաստանը 16%-ը, Հայաստանը 0.4%-ը։ Երբ որ ես գումարեցի իրար, կոնյակի մեր 160 միլիոնը 0.4 գինների ծավալի, նույն արդյունքը Հայաստանի քիչ քանակի կոնյակը, բայց իր 16% գինները, տեսնում եմ Հայաստանը թոթան գումարային առումով իր կոնյակի ավելի շատ է արտանում, քան Հայաստանի կոնյակի միացին։ Ցավալի բան է, չէ՞, մենք ունենք, ասենք, հսկայական պոտենցիալ հնարավորություն։ Բայց ձայնը քիչ քանով անորմալ է։ Դե խոսենք դա դրանից, մաքրավորում։ Որը կապով։ Հիմա տեսեք, Ղազախստանի դեպքում շուկան 55 միլիոն է։ 35% ապահովում է Հայաստանը, իսկ Հայաստանը 0.02%։ Այսինքն մենք համերը ոչի չենք ապահովում Հայաստանը ղազախական շուկայում։ Ինչու եմ սա ասում։ Երբ որ 13 թվականին Հայաստանը հայտարարել է մենք միանալին։ Ես մոտավորապես միանալից հետո հոգված գնեցի, այդ հոգված կրներություն կարդում է նմացի ամբանեցով, ու հաշվարդներ կատարեցի, եվ ես բազմանքով մայի գրություները, ու ինչ տարվեց։ Այն ժամանակ արդեն պարզ էր ինձ համար, կոնկրետ, որ ԵԱՏՄ-ն մեր համար նույն ինչ որ Ռուսաստանը, բյուջետները դերակատարություն չունեն և չեն ունենա երկար ժամանակ։ Ինչու՞։ Բելարուսիայի արտաքին աղետուրը այն ժամանակ և հիմա էլ անցել արդեն 3 տարի, գտնվում է 18-րդ տեղում։ Եվ ուրեմն արտանման, ներդրումի արտանման տեսանկյունից որպես արտաքին աղետների պետություն 18-րդ տեղում է Բելարուսան իր ցուցանիշում։ Եվ գումարային, եթե ծավալի մեջ հաշվեն, գրանում է 0.9% արտաքին աղետների մեջ։ Ղազախստանը գտնվում է 26-րդ տեղում արտաքին աղետների շարքում Հայաստանի որպես պարտներ և 0.2%։ Այսինքն իրականում ոչ Ղազախստանը, ոչ Բելարուսիան ԵԱՏՄ-ի շրջանակում կամ նաև դուրս մեր համար գործընկեր երկրներ չեն։ Բայց Ռուսաստանը այն ժամանակ ազով է մոտ 24-24.2%, երկրորդ տեղն էր Եվրամիությունից հետո, հիմա մի քիչ ապելացել, այսինքն իրականում ԵԱՏՄ-ն մեր համար ասոցացվում է Ռուսաստան, Ղազախստան, Բելարուսիա հետ մենք չենք կապվում։ Անդորում, Ղազախստանը եւ չեն զարգացնում մի քանի պատճառով։ Տրանսպորտային խրթինությունների մեջ։ Երկրորդը Ղազախստանը բացարձակապես բոլոր ճանապարհներով սահմանափակում է իր գործատուների ներդրումները այլ երկրներին, այսինքն ակնկալվում է ղազախական կապիտալ գտա Հայաստան ամենը բացառվում է, քանի դրանք բանալին է ղեկավարում։ Երրորդը կրոնական և մշակութային լուրջ տարբերությունները, որոնք ակնհայտում են Ադրբեջանը մի քանի դեպքերում արտահայտեց նաև Ղարաբաղի չէ, Ադրբեջանի հետ կապված խնդիրներով։ Մյուս պետությունը Ղրղստանն է, որը էլի Մաքսիմիլիան հարուստ երկիր է։ Ղրղստանը գիտեք ինչքան դերակատարում է Ամերիկա։ Ընդամենը 450,000 ժողովուրդ, որից մենք 5 միլիոն, որից մենք 80,000 դոլարի կոնյակ ենք վաճառել երկու միանգամ հաջողվել է։ Մնացածը չիրը ու ինչ-որ ընդեղեն են բերել։ Պտտուկ ինչ-որ արկուզ եւ այդպես զբաղվում։ Այսինքն դա պարտում չէ, նույն որ էկոնոմիկա չունի, Ռուսաստանը բանկանքել է Հայաստանի ֆիքսացիոնը եւ հնայի էքսչենջինգով մասով մոտ 1700 դոլար մոտի բանկանքել է, որը պատված երկիր է ճանապարհային խրթումներ։ Բելարուսիան իր հարցերում իր խրթումները։ Իդեպ դեռ ես ասեմ, որ մաքսային միության երկրների մեջ ամենակազմավորված արտադրությունը ունի Բելարուսիան։ Եվ նաեւ ինչու է դարձել դա, որ ոչ թե նրա արտադրությունը միայն ռիսկում է զարգացած, այլ նաև այլ խաղաղ, այսինքն նա
համասեր ձևով կարողացել է հավասարաչափ ապահովել ռազմաբերական պոտենցիալը կամ իր քաղաքները դրանց արկայությունը։ Ես Հելարուսյան եղել եմ վերջին անգամ 3 տարի առաջ եւ շատ հանդիպում եմ ոնց է բացի մակարդակով նաեւ նախարարների տարբեր ռազմաբերական ծառայություններ եւ այլն եւ ասեմ ձեզ որ իրենք բավականին այսպես թաքնված ձևով զարգանում են։ Միայն Հելարուսյան մի խնդրեմ ունի որ հիմա Լուկաշենկոն չգիտեմ որքանով կարողանա որպես ղեկավար փոխել Բելարուսիայի արտանման 60%-ը գնում է Ռուսաստան։ Ռուսաստանի կոլապսը 14 տարի վերջին պապալեց նաև Բելարուսիայի էկոնոմիկան ուժեղ։ Եվ բելարուսական ժողովրդի ուրեմն կուտակած գումարները 7.5% հիմա նվազել են։ Այսինքն Բելարուսիանը գտնվում աշխատության գնալու ճանապարհին արդեն եւ այս իրավիճակը երկար շարունակ որտեղ Բելարուսիայի հետ սկզբունքորեն է Եվրոպական ակնհայտորեն ինչ ուզում ական բաց ձևով աշխատել։ Երկրորդ Բելարուսական արտադրությունը post-սովետ ասեն ժամանակների ինչ մոդելը դասավորած արտադրություն է այդ քաշարմացումը, չի։ Եվ բացի այդ Բելարուսական արտադրությունը բավականին հարմարեցված է ռուսական տնտեսության։ Օրինակ, ասենք թե տրանսֆորմատորներ, էլեկտրական սարքեր, ավտոմոբիլային բաներ եւ այլն, եւ այլն, որոնք որ շատ էականորեն կապված են եւ հումք են ելուցում են։ Ստացվում է, որ բոլորի հաջողությունը կարողաց է Ռուսաստանը։ Հայաստանը, որ այդ ճգնաժամը եղավ, մեր օրինակ կոնյակ արտադրողները եւ պահատ արտադրողները մինչեւ մայիս ամիսը համարը ոչինչ չարտանեցին կամ արտանում էին զրոական կամ մինուսային ուրեմն եկամտաբերությամբ ուղղակի շուկաները չկորցնեն բանը։ Ռուսները օգտվեցին շատ դժանացինքներ, հիմա մի քիչ բարձրացել է, մի քիչ կավալեր աճել է, համաստամած վերականգնվում է վիճակը, բայց իրականում այդ վիճակը ավելի քան ձեռնտու չի։ Երևանի կոնյակի գործարանը չկործանվել է շուկայից դուրս չթռավ ֆրանսական պերորիտարի շնորհիվ։ Իրենք ուրեմն մոտավորապես կորցնում էին 25 միլիոն դոլարից ավել նման տարեկան։ Բայց Պերորիկարը այդ ամբողջ ընթացքում է ասել կրում են որ Երևանի կողմից ռուսական շուկայի դուրս չթռավ։